Բարև քաղաքական գործընթացները երբեմն նմանվում են ներքին երկրաշարժերի։ Մենք ավելի շատ եւ ավելի շուտ տեսնում ենք վերևի շերտում տեղի ունեցողը, իսկ այն, ինչ կատարվում է խորքում, մնում է անտեսանելի, անավարտ եւ երբեմն շատ ցավոտ։ Նման իրավիճակի մենք առնչվեցինք եւ առերեսվեցինք 2008 թվականի փետրվարի 19-ի նախագահական ընտրություններից հետո եւ այդ օրվանից սկսած մարտի 1-ի թեման եղել եւ շարունակում է մնալ որպես մի անավարտ պատմություն ոչ միայն փաստերի, այլև անպատասխան մնացած հարցերի մասին։ Եվ հիմա, երբ մարտի 1-ի թեման նորից վերադարձել է օրակարգ եւ իրավական հարթության մեջ եւ հանրային քննարկումների մակարդակում, հասարակությունը ակնկալիք ունի ստանալ ոչ թե ինչ-որ տեխնիկական մեկնաբանություններ, այլ ճշմարտություն, ամբողջական ճշմարտություն։ Եվ այս համատեքստում մարդու իրավունքների եվրոպական դատարանի վերջերս կայացած վճիռը կարծես թե ձևակերպեց այն, ինչի մասին Հայաստանում գիտեին, զգում էին, բայց չկար դրա ամբողջական ձևակերպումը, իսկ դա մոտավորապես կարող է հնչել այսպես. պետությունը պարտք է ժողովրդին, պետությունը պարտք է ժողովրդին կրկնվեն ճշմարտություն եւ ամբողջ ճշմարտությունը։ Եվ խորհրդարանում տեղի ունեցած հանրային լսումներից հետո թերևս հարկ է քննարկել այն հարցը, թե արդյոք մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռը կարող է դառնալ սկիզբը վերջնական գնահատականի։ Մարտի 1-ի թեման իհարկե միակը չէ, որ այսօր մենք պատրաստվում ենք քննարկել։ Վաղաշաբաթի ընտրություններից հետո եկեղեցու շուրջ զարգացումները կարծես թե նոր լիցք են ստանում եւ նոր արագություն պիտի որ ստանան, իսկ 2026 թվականի համապետական ընտրություններին ընդառաջ Հայաստանի քաղաքական դաշտում նկատվում են տեղաշարժեր, ձևավորվում են նոր ուժեր, նոր հոսանքներ, ծանրության նոր կենտրոններ իրենց հավակնություններով, որոնք փորձում են գտնել իրենց տեղը քաղաքական նոր քարտեզի վրա։ Ահա այս ամենը ձևակերպում է Հայաստանի նոր քաղաքական լանդշաֆտը։ Սա Ազատ զրույցն է Free News-ի եթերում, որտեղ համադրում են փաստերը, կարծիքները եւ կանխատեսումները։ Զրուցակիցս Անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ Ռոբերտ Խևոնդյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սկսենք մարտի 1-ի թեմայից։ Ես ճիշտ գիտեմ, որ դուք մասնակցում եք խորհրդարանում անցկացված հանրային լսումներին այդ թեմայով։ Ինչ նպատակ ուներ դա վերաիմաստավորել նախընթաց ժամանակները կատարված իրավական գործընթացները եւ ընդհանրապես ինչու հիմա այս թեման նորից վերադարձավ օրակարգ։ Դե վերադառնալու պատճառը ակնհայտ է, դա մարդու իրավունքների ներողություն եվրոպական դատարանի որոշումն է, որով փաստորեն հստակ ամրագրվեց մեղավորությունը, եւ մեղավորությունը դա Հայաստանի Հանրապետությանն է, ինչը նշանակում է, որ այն ժամանակվա պետական իշխանությունը հստակ մեղավոր է մարտի 1-ի իրադարձությունների հարցում եւ դա ըստ ամենայնի պետք է դառնա, պետք է ընկած լինի մարտի 1-ի գործի հետագա զարգացման տրամաբանությունում։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռը նոր փուլ է բացում մարտի 1-ի հետագա զարգացումների։ Ես ավելի շատ կասեի, որ լրացնում է մարտի 1-ի գործընթացի, մարտի 1-ի գործընթացի բացահայտման գործընթացի ներկա փուլը եւ հնարավորություն է տալիս օրինակ դատախազությանը եւ մեղադրողներին լրացնել այն հատվածները, որոնք մինչ այժմ բաց էին եւ այդպիսով դատարան գնալ հստակ մեղադրանքներով։ Ընդ որում ես նշեմ, որ բազմաթիվ իրավիճակներ, գործողություններ, փաստեր, որոնք կան մարտի 1-ի վերաբերյալ, այս որոշմամբ եւ այս որոշումից հետո Հայաստանի Հանրապետության պարտավորություններով, քանի որ այս որոշումը որոշակի պարտավորություններ է սահմանում Հայաստանի Հանրապետության համար, դրանք նոր տեսք են ստանում, նոր կերպ են սկսում մեկնաբանվել։ Ես ցանկանում եմ մեջբերել օրինակ իմ հարցը Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին եւ Տիկին Վարդապետյանի պատասխանը առ այն, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանի կայացված վճիռը եւ վճռից բխող Հայաստանի պարտավորությունների գործողությունները զուգակցվելու են 0038 խիստ գաղտնի հրամանի հետ եւ դրա արդյունքում մենք ունենալու ենք նոր մեղադրանքներ այն մարդկանց, ովքեր այդ հրամանը պատրաստել են, ովքեր այդ հրամանում նշված են, ովքեր գործողություններ են իրականացնել, որոնք բխում են այդ հրամանից։ Իհարկե սա իրավական մասն է։ Քաղաքական առումով այս որոշումը Հայաստանի Հանրապետությանը տալիս է հիմքեր, Հայաստանի Հանրապետությունը ասելով նկատի ունեմ մեր հասարակությանը տալիս է հիմքեր հույս ունենալու, որ մարտի 1-ի մեղավորները կպատժվեն,
որովհետև անկախ նրանից թե Հայաստանում ինչպիսի իշխանություն է, անկախ նրանից թե գործընթացները ինչպես են զարգանում, ժամանակը անցնում է եւ այդ ժամանակի ընթացքում ավելի շատ խոսակցություններ ենք լսում, քան գործողություններ։ Եվ այժմ սա հստակ վճիռ է, որը կարող է իր հետևից իներցիայի ուժով բերել նաև վճիռներ Հայաստանի Հանրապետության ներսում եւ Հայաստանի ժողովուրդը ի վերջո կարող է տեսնել մարդկանց, ովքեր պատժվեցին նրա համար, ինչ արել են մարտի 1-ի ժամանակաշրջանում։ Երկրորդ նախագահի մեղադրանքների փոփոխությունը այդ մասին խոսվեց ազգը։ Դրա մասին եւս խոսվեց, մասնավորապես Տիկին Գլխավոր դատախազը խոսեց դրա մասին եւ այդ փոփոխությունը վերաբերում է նրան, որ գիտենք նախկին օրենքի կետը հակասահմանադրական էր համարվել եւ այսպիսով հնարավոր չէր դատավարությունը շարունակել, բայց իրավական այլ մեխանիզմներ էին ի հայտ եկել եւ նաեւ ենթադրում եմ, որ այլ ապացույցներ են ի հայտ եկել, այլ վերավորակավորման եւ վերակավորվել է այլ հոդվածով գործողությունները կապված երկրորդ նախագահի դիրքորոշման եւ կատարած գործողությունների հետ եւ այսպիսով նոր ընթացք է ստացել գործը, բայց նորից սա իրավական մասն է, ճիշտ կլինի որպեսզի իրավաբանները դրա մասին խոսեն, քաղաքական առումով սա շատ կարեւոր է, որովհետեւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի մի մեծ հատվածի մոտ լուրջ հիասթափություն կար ընդհանուր առմամբ պետության գործողություններից, իշխանությունների գործողություններից եւ նաեւ պետական համակարգի գործողություններից, առ այն, որ շատերը կարծում էին եւ մինչեւ այսօր կարծում են, որ Ռոբերտ Քոչարյանը շատ մեծ մեղավորություն ունի ոչ միայն այդ սպանությունների հարցում, որովհետեւ գիտեք, անձամբ ինքը չի կրակել, բայց հիերարխիա գոյություն ունի եւ այդ հիերարխիան հաստատվել է միետի այս վճռով։ Եվ ենթադրելով, որ Ռոբերտ Քոչարյանը ունի մեղավորություն, որևէ հետևանք, որպես այդպեսին Ռոբերտ Քոչարյանի համար դա չէր ստացել։ Սա հույս է տալիս, քաղաքական առումով սա հույս է տալիս, որ այդ հետևանքին ականատես կլինի մեր ժողովուրդը։ Իսկ ներսի դրսի հետքերի մասին ինչ-որ տեղեկություններ, որևէ էական բան ճիշտ ասած ես չեմ հիշում կապված արտաքին դաշտի ազդեցության հետ, միայն մասնակիցներից մեկը հարց տվեց ոչ ազգությամբ ոչ հայ դիպուկահարների մասնակցության մասին եւ հայտարարեց, որ իր տեղեկություններով այդ դիպուկահարները ողջ չեն, բայց ես չգիտեմ դա ինչքանով հավաստի տեղեկություն է եւ դրա վերաբերյալ բարձրաբանում էլ չեղավ, բացի այդ կար բավական հատված, որը փակ էր, ինչի մասին եւ քննչական խմբի ղեկավարը խոսեց, եւ քննչական կոմիտեի նախագահը խոսեց, եւ մյուս փակ, այսինքն մասնակիցների իրավունքն են հրապարակայնացնել։ Դրա մասին եմ ցանկանում ասել, փակ են, որովհետեւ այս պահին դեռևս այդ հատվածով գործը չի ուղարկվել դատարան, իսկ մինչև դատարան ուղարկելը գործի բացահայտման դեպքում իրավական ինչ-որ խնդիրներ կարող են առաջանալ եւ գլխավոր դատախազը իմիջիալոց դրա մասին խոսեց եւ հասկանալի է, որ մոտ ժամանակ դրս ինչը խոստացան կարելի ասել մեզ ելույթ ունեցող գլխավոր բանախոսները մոտ ժամանակ դրս երբ գործերի այդ հատվածները, որովհետեւ բազմաթիվ գործեր են բազմաթիվ ուղղություններով, երբ այդ հատվածները գնան դատարան, այդտեղ մենք որոշակիորեն ավելի շատ տեղեկություն կկարողանանք ունենալ, այդ թվում գուցե արտաքին հետքի մասով, ընդ որում նշվեց, որ քանի որ գործը շատ մեծ է, ամբողջությամբ գործը դատարան ուղարկելը իմաստ չունի, դա նույնիսկ կարող է պատահել, որ հնարավոր չլինի ավարտին հասցնել, բաժանված են առանձին մասերի եւ այդ առանձին մասերով հերթով գործերը գնալու են դատարան։ Այնտեղ կարծեմ թե խոսքը գնացել նաև նախին գլխավոր դատախազին եւ քննչական խմբի ղեկավարին Ռուսաստանից դիմելու, որպեսզի վերադարձնեն, որպեսզի արտահանձնեն, դե մեկ անգամ արդեն դիմել է Հայաստան Հանրապետությունը, Ռուսաստանը մերժել է, խոսվեց այն մասին, որ կրկին է դիմելու Հայաստանը, որպեսզի նրանց արտահանձնեն, բայց խոսքը ոչ միայն նրանց մասին էր, այս միեդի որոշման տրամաբանության մեջ խոսքը ամբողջ քաղաքական ղեկավարության եւ կոնկրետ մարդկանց մասին էր, սկսած երկրորդ նախագահից մինչեւ օրինակ պաշտպանության նախարար նախկին պաշտպանության նախարար, որը Ռուսաստանի քաղաքացի է, նրան ակնհայտորեն չեն արտահանձնի Հայաստանի Հանրապետությանը, գլխավոր շտաբի պետ եւ այլն, նրանց ակնհայտորեն չեն արտահանձնի Հայաստանի Հանրապետությանը, բայց կան մարդիկ, ովքեր Հայաստանի քաղաքացի են եւ նրանց մասով գուցե պետությունը փորձի ինչ-որ բան անել։ Որպես փորձագետ իրատեսական համարում եք, ճիշտ է, դուք անդադ Բաղդադում եք եւ ճիշտ եք անում իրավական եւ քաղաքական համատեքստերը, նրանց դիմելու Հայաստանի դիմելուց հետո նրանց վերադարձնելու հերանեկարը հավանական է։ Նորից նշեմ, որ միայն քաղաքական առումով կարող եմ գնահատական տալ, ենթադրում եմ, որ ոչ, քանի որ Ռուսաստանը օգտագործում է այդ մարդկանց Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմի տրամաբանության մեջ եւ միակ տարբերակը, որ հնարավոր է նրանց արտահանձնել, կլինի այն, որ նրանք այլևս այս տրամաբանության մեջ օգտակար չլինեն Ռուսաստանին
էին, բայց այդ մարդիկ էլ իմ գնահատմամբ հիմա մարդիկ չեն եւ հասկանում են, որ իրենց միակ խաղակարտն այն է, որ իրենք պետք է Հայաստանի դեմ օգտագործված լինեն, որպեսզի չարտահանձնվեն եւ դրա համար էլ կշարունակեն անել այն, ինչ մինչ այժմ արել են։ Այս հատվածի համար մեր զրույցի մեկ ասելու ցեզ համար ամենակարևոր արձանագրումներ է լսումներից։ Գլխավոր արձանագրումն այն է, որ մի այդ որոշումը հաստատում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի մի մեծ հատվածի կարծիքը առ այն, որ Հայաստանի այն ժամանակվա ղեկավարները եղել են մեղավոր այն գործողություններում եւ այն իրավիճակում, որին հանգեցրել են մարտի 1-ը, մինչ այդ եւ դրանից հետո, որովհետեւ արդարադատականության իրավունքի խախտում էլ է արձանագրել ՄԻԵԴ-ը, ինչը նշանակում է, որ նոր սպասումներ են ձևավորվում առ այն, որ մեղավորները կպատժվեն։ Հիմա Մարդու Եվրոպական դատարանի վճռից հետո եւ իրավական գործընթացները Հայաստանում ձեր կարծիքով ինչ քաղաքական զարգացումներ, ինչ քաղաքական հետևանքների կարող է բերել։ Խոսքը իրավաքաղաքական վերջնական գնահատականի մասին է։ Լավագույն տարբերակը եւ հույսը, որ վերջում եմ արում, այն կլիներ, որպեսզի Հայաստանի իշխանությունները ի վերջո որոշեին նախկին իշխանություններին իրավաքաղաքական գնահատական տալ։ Ես կարծում եմ, բայց դրա հավանականությունը բավական փոքր է։ Մասշտաբով եք ասում, թե այս գործի համատեքստում։ Եվ այս գործի համատեքստում երկրորդ նախագահան եւ նաեւ երրորդ նախագահի կառավարման ժամանակաշրջանը, որովհետեւ ի վերջո մարտի 1-ը եղել է երկրորդ եւ երրորդ նախագահների կառավարման ժամանակաշրջանների այդ հանգույցում եւ ազդեցություն է ունեցել ինչպես երկրորդ նախագահի, այնպես էլ երրորդ նախագահի կառավարման գործընթացների վրա։ Բայց կարծում եմ Հայաստանի իշխանությունները չեն գնա այդ քայլին, եթե պիտի գնային այսքան ժամանակում նրանք դա արած կլինեին, իսկ ընդհանուր առմամբ այն կօգտագործվի եւ անդիմության կողմից եւ իշխանությունների կողմից, բնականաբար հակառակ նշանով իշխանությունները կփորձեն այսպիսով ապացուցված համարել երկրորդ նախագահի եւ նրա քաղաքական շրջապատի ոչ ժողովրդավարական եւ ոչ իրավական բնույթը եւ այսպիսով ընտրությունների ժամանակ հավելյալ դիվիդենդներ ստանալ, անդիմությունը հատկապես երկրորդ նախագահի շրջապատը կփորձեն ընդհակառակը մեղքը փորձել նորից բարթել այդ ժամանակվա հակառակ ճամբարում գտնվողների առաջին հերթին իհարկե գլխավորապես Նիկոլ Փաշինյանի վրա մենք արդեն տեսել ենք իրավիճակներ, երբ հայտարարում են, թե մարտի 1-ին Լևոն Տեր-Պետրոսյանը այնտեղ չէր եւ ամեն ինչ ղեկավարում էր Նիկոլ Փաշինյանը, իհարկե իրականությունը դա չէ, բայց ամեն դեպքում եւ կփորձեն այս իրավիճակի մեղքը նորից բարթել ներկայ իշխանությունների վրա եւ այսպիսով իրենք էլ դիվիդենդներ քաղաքական դաշտում ընդհանուր առմամբ այն որ այս որոշումը մանիպուլացվելու է դա ակնհայտ է որովհետեւ քաղաքական տրամաբանության մեջ եթե հնարավորություն կա մանիպուլացվում է ամեն ինչ բայց հուսանք որ իրավական դաշտում գործընթացները զերծ կմնան քաղաքական ազդեցություններից ասացիք որ սա բնականաբար կօգտագործեն եւ ընդդիմությունը եւ իշխանությունը իսկ ավելի կոնկրետ օգտագործել իշխանության համար սա կարող է ինչ ազդեցություն կարող է ունենալ, ինչ նշանակություն կարող է ունենալ այս գործոնը 2026 թվականի ընտրություններում քաղաքական որոշ շրջանակների, որոնք այն ժամանակ որոշումներ կայացնող են եղել, ընտրություններին մասնակցել, չմասնակցելու թույլտվության այդ վճռի հարցում փոքր դատարկ շարունակենք, կվերադառնանք վարքյաններ անց։ Իշեսեմ սա ազազրույց Free News-ի եթերում, ես զրուցում եմ անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ, մենք խոսում ենք մարտի 1-ի թեմայից, խորհրդարանում տեղի ունեցած հանրային լսումներից եւ հարցս վերաբերում էր սրա մարտի 1-ի որպես գործոն ինչ ազդեցություն կունենա 2026 թվականի ընտրություններում որոշակի շրջանակների մասնակցել չմասնակցելու հարցի որոշման վրա։ Ես հասկանում եմ, դուք ակնարկում եք Մոլդովայի փորձը, որտեղ իշխանությունները որոշ քաղաքական ուժերի հաշվի առնելով նախկինում նրանց կողմից գործած հանցանքները իրենց բնորոշմամբ թույլ չտվեցին մասնակցել ընտրություններին, բայց կա քաղաքական տրամաբանության շատ լուրջ տարբերություն եւ իմ գնահատմամբ Հայաստանի իշխանությունը այդպես չի վարվի։ Ինչու՞, որովհետեւ Մոլդովայում ընտրությունները հանուն ինչ-որ բանի էին։ Մոլդովայում մարդկանց մի հատվածը ցանկանում էր, որպեսզի Մոլդովան գնա դեպի արևմուտք, այսպես ասենք, քաղաքական արտաքին քաղաքականությունում հետևի արևմուտքի ճանապարհին մեկ այլ հատված ցանկանում էր, որպեսզի Մոլդովան դեպի Ռուսաստան թեքվի եւ հետևի Ռուսաստանի ճանապարհին եւ ընտրությունը կատարվեց այն մարդկանց, ովքեր արևմուտք են ցանկանում հանուն արևմուտքի, այն մարդկանց, ովքեր Ռուսաստանին ցանկանում հանուն Ռուսաստանի եւ հաղթեց այն հատվածը, որը ավելի շատ էր։
Հայաստանում ընտրությունները բացասական տրամաբանության մեջ են տեղի ունենալու 2026 թվականին, դա արդեն ակնհայտ է այս պահին, եւ նույնը եղել է 2021 թվականին իմիջիայլոց, այստեղ այն մարդիկ, ովքեր չեն ցանկանում, որ Հայաստանը գնա դեպի Ռուսաստան, իրենց քվեն տալու են ժողովրդավար քաղաքական ուժերին, առաջին հերթին քաղաքացիական պայմանագրին, այն մարդիկ, ովքեր չեն ցանկանում, որ Հայաստանը արևմտյան ուղղությամբ գնա, այն մարդիկ, ովքեր չեն ցանկանում ժողովրդավարությունը շարունակի զարգանալ Հայաստանում, իրենց քվեն տալու են ռուսամետ քաղաքական ուժերին։ Եվ այս տրամաբանության Մոլդովայի տարբերությունը մեծ է։ Տեսեք, տարբերությունը հետևյալն է։ Մոլդովայում քաղաքական ուժին, իշխող քաղաքական ուժին ձեռնտու էր, որ ռուսամետ քաղաքական ուժերը հնարավորինս քիչ լինեն եւ նրանց քվեարկողները բնականաբար քիչ կլինեն։ Հայաստանում իշխող քաղաքական ուժին ձեռնտու է, որ ռուսամետ քաղաքական ուժերը շատ լինեն, որ նրանց դեմ իրենց քվեարկություն տվողները ավելի շատ լինեն։ Այսինքն այստեղ շատ կարեւոր է, թե մարդիկ գալիս են հանուն ինչ-որ բանի քվեարկելու, թե ընդդեմ ինչ-որ բանի քվեարկելու։ Ես քաղաքական գործընթացի տրամաբանության մասին եմ խոսում։ Եթե ես լինեի քաղաքացիական պայմանագրում որոշում կայացնող, ես ռուսական քաղաքական ուժերի մուտքը ընտրություններ չէի արգելափակի, որովհետև դա ավելի շատ քվե ինձ բերելու հնարավորություն է։ Եվ ինչպես ցույց տվեց վաղաշաբաթի օրինակը, երբ որ շատ են արմատական ընդդիմություն ռուսամետ, նաև ձայների փոշիացում կա։ Եվ նաև հիմա դասեր քաղելու, որպեսզի այդպիսի ձևակերպում կա, չէ՞, ընդդիմադիր շրջանակներից, որ անցողիկ շեմը հաղթարելու վտանգ ունեցող փոքր ընդդիմադիր կուսակցությունները պետք է մեկտեղեն ջանքերը եւ միավորվեն ավելի մեծ դաշինքների։ Դաշինքի մեջ միավորվելը նոր ընտրական օրենսգրքի տրամաբանության մեջ նպատակահարմար չէ, որովհետեւ շեմը բարձրացվել է դաշինքների համար, բայց մի քանի կուսակցությունների ներկայացուցիչներով մեկ կուսակցության ցուցակում գնալը տրամաբանական ընտրություն է, լավ կլիներ, եթե այդպես այդ տրամաբանությունը հասանելի լիներ մեր քաղաքական դաշտի տարբեր քաղաքական ուժերին։ Ցավոք սրտի այդպես չէ։ Իրականում մեր քաղաքական դաշտը աննախադեպ տրոհված է, նախկինում երբեք այսպիսի տրոհված քաղաքական դաշտ մենք չենք ունեցել, հատկապես ռուսամետ քաղաքական ուժերի եւ քաղաքացիական պայմանագրից բացի մնացած քաղաքական ուժերը անհամաչափորեն տրոհված են եւ միանալու եւ ընդհանուր ճակատ կազմելու որևէ նշան չի երևում։ Խնդիրը այստեղ հետեւյալն է. Եթե քաղաքական ուժերը, ես խոսում եմ բացի ռուսամետների 1-2 գլխավոր Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Մեդզեով, բացի իրենցից եւ նաեւ բացի քաղաքացիական պայմանագրից, եթե այլ քաղաքական ուժերը ցանկանում են հնարավորություն ունենալ շեմը հաղթահարելու, որովհետեւ դրանից ավելի պայմանական արևմտամետներ ասենք։ Առաջին հերթին այո, որովհետեւ գաղափարական այն հոսանքը, որը ամենամոտն է շեմը հաղթահարելուն բացի իմ նշած երկուսից, արևմտամետներն են։ Եթե նրանք ցանկանում են մեծացնել հավանականություն, որովհետև այս բանը շատ փոքր է հավանականություն, որ կարող են շեմը հաղթահարել, ինչը ապացուցվեց վաղաշաբաթում, նրանք պետք է որևէ նորություն, որևէ արմատական քայլ կատարեն, որովհետև այն հին կարգավորումները, որոնցով իրենք գնում են ընտրությունների, այսպես ասենք, ցույց են տվել, որ դրանք չեն աշխատում 2021-ին, ցույց են տվել, որ դրանք չեն աշխատում Գյումրիում, ցույց են տվել, որ դրանք չեն աշխատում վաղարշապատում եւ շատ մեծ է հավանականություն, որ դրանք չեն աշխատելու 2026 թվականին։ Երևանի ընտրությունները մի փոքր այլ տրամաբանության մեջ են եղել, ինչու, որովհետեւ Երևանի ընտրությունների ժամանակ մասնակցել է մի քաղաքական ուժ, որը կարողացել է այդ ժամանակ դուրս մնալ եւ քաղաքացիական պայմանագրի եւ ռուսամետների ազդեցությունից, դա Հայկ Մարությանի կողմից գլխավորած քաղաքական ուժն էր եւ ներկայացել է որպես հեղափոխությանը մասնակցած, բայց ոչ Նիկոլ Փաշինյանի կողմից կուսակցություն, ինչը այսօր հնարավոր չէ, որովհետեւ նույն Հայկ Մարությանը հետագայում իր գործունեությամբ այն հեղինակությունը, որը ձեռք էր բերել որպես երրորդ ուժ, կորցրել է։ Ավելին նշեմ, նույնիսկ ավականու ընտրությունների ժամանակաշրջանում իմ գնահատմամբ նրանց գործողություններում բավական շատ է եղել խոտանը, ինչի արդյունքում նրանք չկարողացան արդյունքում ունենալով քաղաքացիական պայմանագրից դուրս ընդդիմադիր որոշակի շրջանակների աջակցությունը չկարողացան վերցնել կառավարումը Երևանի։ Այս ընտրությունները տրամաբանորեն տարբերվում են թե Երևանի ընտրություններից, թե նաև 2021 թվականի ընտրություններից, բայց այն, որ քաղաքացիական պայմանագիրը եւ ռուսամետները ամենամեծ հատվածներն ունեն եւ մյուսները ընդհանրապես պայքարելու են շեմը անցնելու համար, դա ակնհայտ է։ Եվ շեմը անցնելու հավանականությունը բարձրացնելու համար ասում եք պետք է միավորվեն մեկ ընդհանուր սպանի մեջ։ Ես չեմ խոսում միավորման մասին, ես խոսում եմ արմատական քայլերի մասին։ Ո՞րն է արմատական։ Արմատական քայլը իմ գնահատմամբ կլիներ այն, որ արևմտամետների բոլոր այն ուժերի ղեկավարները, որոնք արդեն հայտնի են հանրությանը, փորձեին քանի որ միավորվել չի ստացվում, սա էլ եկեք նշենք, որ
միավորել Արամ Սարգսյանին, Նորար Նորիկյանին, Գուրգեն Սիմոնյանին, Դավիթ Սանասյանին եւ այլն հնարավոր չէ։ Ուղղակի օբյեկտիվորեն այս բանին հնարավոր չէ։ Նրանք ունեն որոշակի իրենց մոտեցումները, որը հնարավորություն չի տալիս միավորվել։ Ես առաջարկում եմ հակադարձ գործողությունը իրականացնել։ Բոլորով իրար հետ դուրս գալ քաղաքական պայքարից եւ դրա փոխարեն մեկ կուսակցության աջակցել, այդ կուսակցությունում հավաքագրել այդ բոլոր իմ նշած քաղաքական ուժերի երիտասարդներին, այդ երիտասարդների միջոցով գնալ ընտրությունների որպես մեկ ընդհանուր առանձին քաղաքական ուժ, որը կունենա Արամ Սարգսյանի, Արման Բաբաջանյանի, Նորար Նորիկյանի եւ մյուսների բոլոր այն մարդկանց, ովքեր արևմտամետ են իրենց պատկերացնում, Հայկ Մարությանի եւ մյուսների աջակցությունը եւ նրանք կհայտարարեն, որ այս քաղաքական ուժը գալիս է ներկայացնելու ազգային ժողովում։ Բայց այդ քաղաքական ուժը բաղկացած է անձանցից, որոնք ճանաչելի են հասարակության համար եւ ավելի շատ ճանաչելին առաջին դեմքերն են, որոնց մասին դուք խոսում եք եւ վարկանիշային առումով էլ ավելի բարձր են։ Եվ այդ ավելի շատ ճանաչելի առաջին դեմքերը հնարավորություն ունեն հասնելու ազգային ժողով։ Եթե չկա հնարավորություն, անհրաժեշտ է կատարել սերնդափոխություն։ Այնպես չէ, որ նրանք ճանաչելի չեն։ Տեսեք, Վարշապատում ներկայացված երիտասարդը, ով առաջին համարն էր, Հարություն Մկրտչյանը, կարելի է ասել համեմատաբար նոր դեմք է։ Այո, համեմատաբար նոր դեմք է, բայց ունի որոշակի ճանաչելիություն։ Եվ ես նշեմ, որ եթե նա ներկայացներ ոչ թե Հանրապետություն կուսակցություն, այլ ներկայացներ մեկ այլ կուսակցություն, ես չգիտեմ ինչ կուսակցություն, հնարավոր է, որ նա կարողանար հաղթահարել շեմը։ Ինչու, որովհետև այն մարդիկ, ում մասին դուք ասում եք, ովքեր առաջին դեմքեր են, ովքեր ճանաչելի են, ովքեր երկար ժամանակ մասնակցել են տարբեր ընտրությունների, այդ մարդիկ ունեն նաև հակառեյտինգ։ Այսինքն, տեսեք, եթե խոսենք միավորման մասին Արամ Սարգսյանի, Տիգրան Խզմյանի, Արման Բաբաջյանի, մարդիկ, ովքեր Արամ Սարգսյանի քվեարկեին Արամ Սարգսյանի ուժի օգտին, գուցե չեն քվեարկի, որովհետև այդտեղ է Տիգրան Խզմալյանը կամ որովհետև այդտեղ է Արման Բաբաջյանը եւ նույնը հակառակ։ Այստեղ իմ նշած տարբերակի դեպքում մենք հակառեյտինգները հանում ենք, որովհետև այն ուժը, որը կա, այդտեղ հակառեյտինգներ չկան, այդ մարդիկ չկան։ Սա տեսական գնահատականը թե իրատեսական է կամարը։ Սա տեսական է ավելի շատ, ես հասկանում եմ իհարկե, որ քաղաքական գործընթացներում գործնականում շատ բարդ կլինի եւ համարյա անհավանական կլինի հասնել նման արդյունքի, բայց 2026 թվականի ընտրությունները ցույց կտան, որ սա դա միակ ճանապարհն էր իմ կանխատեսմամբ։ Գուցե 2026 թվականի ընտրություններից հետո նման սերնդափոխության ինչ-որ մի բանի մասին այս քաղաքական ուժերը մտածեն, որովհետեւ եթե դա չանեն 2031 թվականին նույնությամբ կրկնվելու է 26։ Ընտրություններից հետո այդ մասին մտածել ավելի իրատեսական է կարծում։ Իսկ ռուսամետ պայմանական ասած ռուսամետների դաշտում ինչ է կատարվում։ Հներ եւ նորեր, նոր ուժեր։ Ռուսամետների դաշտում կատարվում է հետեւյալը, կա մեր ձևով այսպես կոչված շարժումը, առաջինն եք նշում պատահական թե այո, առաջինն եմ նշում, կա մեր ձևով, որը ի վերջո դառնալու է քաղաքական ուժ, որը մասնակցելու է ընտրություններին, եւ սա այն քաղաքական ուժն է, որի վրա խաղադրույք է կատարել Ռուսաստանը։ Եթե 2021 թվականի խաղադրույքը կատարված է Ռոբերտ Քոչարյանի վրա եւ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական ուժի վրա, այս անգամ խաղադրույքը կատարվելու է այս ուժի վրա։ Բայց այս ուժը ունի հետեւյալ խնդիրը. այս ուժը ունի ֆինանսական ռեսուրսներ, ունի լրատվական ռեսուրսներ եւ այլ ռեսուրսներ, բայց այս ուժը ունի մարդկային ռեսուրսներ, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում չկան մարդկանց այնպիսի խմբեր, որոնք քաղաքականապես ակտիվ են եւ որևէ քաղաքական ուժի շրջանակներում չեն, այսինքն ազատ քաղաքականապես ակտիվ մարդկանց խմբեր չկան։ Հետևաբար այս ուժը պետք է այդ ակտիվներից, կիսաակտիվներից հավաքագրել փոքր թիմ, բայց աշխատել այն մեծ էլեկտորատ զանգվածի վրա, որը անորոշ է, չի կողմնորոշվել, ակտիվ չէ եւ այլն։ Չէ, հնարավոր չէ դա, որովհետեւ ռուսամետ քաղաքական ուժերին քվեարկողները հստակ կողմնորոշված մարդիկ են, հիմնականում 90%-ով եւ ավելի հստակ կողմնորոշված մարդիկ են եւ այդ ռեսուրսը սահմանափակ է, նրանք բավարարում են երկրորդ տեղը վերցնելու համար եւ ոչ ավելի։ Բայց որպեսզի նրանց ձայները կարողանան հավաքագրեն, նրանք պետք են այս մարդիկ։ Իսկ այդ մարդիկ կան Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի թիմերում։ Եվ այս պահին դուք հարցնում եք ինչ է տեղի ունենում ընդդիմադիր դաշտում։ Այս պահին մրցակցություն է տեղի ունենում, թե մեր ձևովը կամ մեր ձևովի պատվիրատուները օրինակ Ռուսաստանից այս թիմերից որ մեկի ակտիվը պետք է վերցնեն եւ դրանով գնան ընտրությունների, որովհետեւ որ մեկին որ վերցնեն, որ մեկով որ գնան, որ մեկով որ երկրորդ տեղը վերցնեն ազգային ժողովում, նրա ազդեցության հնարավորություններն էլ ավելի մեծ են լինելու հետագայում 2026 թվականից հետո ձևավորված նոր խորհրդանում։ Եվ այս մրցակցության շրջանակներում մենք տեսնում այս պահին ընդդիմադիր դաշտում զարգացումներ։ Վերջում հնարավոր է ինչ-որ մեկ ծանրության կենտրոն ռուսամետների դաշտում եւ միավորում համախմբում
Վերջում եթե նկատի ունեք միջև ընտրությունները, կարծում եմ դա հենց մեր ձևովի շրջանակներում է տեղի ունենալու։ Իհարկե կլինեն նաև մի քանի այլ կուսակցություններ, որոնք էական հնարավորություններ չունեն, Թաթոյանի կուսակցությունը, Ռուսամետ դաշտում նկատի ունեմ Թևանյանի կան մի երկու նախկին պաշտոնյաներ, ովքեր Ռուսաստանում են ինչ-որ կուսակցություններ բացել եւ այլն, բայց դրանք էական ազդեցություն ընտրությունների վրա չեն ունենալու եւ էական արդյունքներ գրանցել չեն կարողանալու։ Իսկ եթե նկատի ունեք ընտրություններից հետո, ապա ընտրություններից հետո սա նորից քանդվելու է ինչի համար, որովհետեւ ընտրությունների արդյունքում իշխանություն ձևավորել հնարավոր չի լինելու, ակնհայտորեն քաղաքացիական պայմանագիրը ձևավորելու է իշխանություն, հավանաբար միայնակ, եւ տրամաբանություն չի լինելու միասին շարունակելու գործունեությունը, ինչպես օրինակ մենք տեսնում ենք դա Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների դեպքում, երբ նրանք իհարկե այն հարցերում, որոնք ընդդեմ այս իշխանություններին միասին են գործում, բայց բազմաթիվ այլ հարցերում, որտեղ խնդիրը իշխանությունները չեն եւ պետք չէ հարվածել իշխանություններին, առանձին քաղաքականություն են վարում։ Ուզում եմ անդրադառնանք նաեւ երկու գործընթացների, որոնք առերևույթ քաղաքական չեն, բայց նաև քաղաքական համատեքստ, ենթատեքստ կամ ավելի ճիշտ ոչ թե ենթատեքստ, այլ հետևանքներ կարող են ունենալ։ Խոսքը մի դեպքում եկեղեցու շուրջ զարգացումների մասին է, երբ որ նախաձեռնողն է այդ գործընթացը ասում են, որ սա ընդհանրապես գործողություն է մեր եկեղեցին, մեր հոգևոր տունը եւ այլ մաքրելու համար։ Եվ մյուսը էլեկտրական ցանցերի լիցենզիայի ձեռքելը։ Սա էլ տնտեսական հարց է, տարիներ շարունակ խախտումներ են եղել, ասում են, եւ պետք է ավելի լավ կառավարում իշա մեր ժողովրդի եւ մեր ժողովրդի շահը սպասարկելու։ Այս ամեն ինչը գիտենք, լսել ենք, հասկանում ենք, բայց նաեւ ուզում եմ մեկնաբանեք այս երկու գործընթացների քաղաքական հնարավոր հետևանքները կամ մոտիվները։ Ավելի եթե պարզացնեմ, ինչ նշանակություն ունեն այս գործընթացները որպես քաղաքական ռեսուրսի չեզոքացում կամ ուժեղացում։ Ես կտրվեմ գայթակղությանը եւ մինչեւ քաղաքական տրամաբանությանը անցնելը իմ հույսը կհայտնեմ, որ էլեկտրական ցանցերի ազգայնացումից հետո հերթը կհասնի նաեւ Հարավկովկասյան երկաթուղուն եւ գուցե նաեւ հայ-ռուս գազարդին, սա մի կողմից։ Ինչ վերաբերում է քաղաքական տրամաբանությանը։ Դուք սա նայում եք որպես Հայաստանի կախվածությունների թույլատման, որպես Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ամրապնդման գործոններ։ Բայց քաղաքական առումով, քաղաքական առումով, եկեք քաղաքական գնահատական տալով վարշապետի ընտրությունները ցույց տվեցին մեկ բան, որ Հայաստանի իշխանությունների օրակարգը կապված եկեղեցու որոշակի հոգևորականների հեռացնելու եւ նրանց փոխարեն այլ մարդկանց ունենալու հետ ունի Հայաստանի հասարակության որոշակի աջակցություն։ Դա բխում է նաեւ նրանից, որ ամբողջ նախընտրական ժամանակաշրջանում թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները, թե այլ կուսակցությունների, այդ թվում ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչները այս թեմային անդրադարձել են։ Եվ եթե ժողովուրդը գնացել է եւ այսպիսի ընտրություն է կատարել, նշանակում է, որ ժողովուրդը տեղյակ է եղել, որ այս թեման գոյություն ունի եւ այս քաղաքական ուժերը նման կերպ են այդ թեմայի նկատմամբ վերաբերվում։ Ինչ վերաբերում է հեծի պետականացմանը, ապա այստեղ եւս քաղաքական որոշակի տրամաբանություն կա, սա գործողություն է, որը իշխանությունը նորից, ինչպես Միեդի որոշումը, կարող է իր ակտիվում գրանցել եւ կարող է ժողովրդին ցույց տալ, որ տեսեք, մենք իրակ գնում ենք այն ճանապարհով, որը Հայաստանի ինքնիշխանությունը ամրապնդում է, եւ դա կբերի իրենց հետևորդների, իհարկե չենք խոսում այն մարդկանց մասին, ովքեր ի սկզբանե քվեարկել են ռուսամետներին, որովհետեւ նրանց ցանկությունները բացարձակապես այլ են, նրանց բերել սեփական դաշտ Հայաստանի ինքնիշխանության մասին խոսելով հնարավոր չէ, որովհետև նրանց ցանկությունը Հայաստանի ինքնիշխանությունը չէ, նրանց ցանկությունը Ռուսաստանի ազդեցությունը մեծացնելն է, ի վերջո եթե հնարավոր լինի Ռուսաստանի հովանոցի տակ մտնելը եւ նույնիսկ Ռուսաստանի մաս դառնալը։ Իսկ այն մարդիկ, ովքեր հետևորդ են ժողովրդավարական արժեքների, այստեղ իշխանությունը կարողանա նաեւ կապիտալացնել հեծի ազգանացման գործընթացը, եթե եկեղեցում կարողանա փոփոխություններ իրականացնել, սա կարողանա ներկայացնել որպես Հայաստանի ինքնիշխանության ամրապնդման միջոցներ։ Ի վերջո հայտարարել են, չէ, որ հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան պաշտոնյաներ կան, հոգևորականներ կան, ովքեր KGB-ի ներկայացուցիչներ են եղել կամ աշխատել են KGB-ի համար։ Եվ եթե հնարավոր լինի փոփոխություն կատարել, կարելի է ասել, որ տեսեք, մենք մի փոքր ավելի մաքրեցինք Հայաստանի դաշտը KGB-ի ներկայացուցիչներից։ Եվ սա ակնհայտորեն կաշխատի իշխանություն կազմող քաղաքական ուժի համար։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, շնորհակալ եմ զրույցի համար։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում եի անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ, կհանդիպենք։